Babunca. Կոմունը ստորան նման նորտարի չկա, սա դմբոցները, երևի մա ծմեր պապին էլ է եկե։ Մամա։ Պապա ստենայլը։ Նարե, դերում ես։ Ես համար պետք է ձեռքը։ Բայ ինը բարա։ Կոմունի փոս փոս փոս։ Դամակ, դամակ ինը ձեռքը։ Այ արա դե լավ էլի։ Ձմեր սպասի տես կողքով ասեմ, կարողա շուտ դայլին։ Բայց դուրը ոնց է բացել։ Այ նայ Ora la veli e chatner es patn. Papurdov avto em brnet. Mam, vetes chkhan ches mila. Ukhaj. Kam geham koita, pensin chas. Asan. Incha. Ha, yesen. Hay da uzat da inch zele, ete be. Asma chas tretin naim, durel khapets gnat. Trav. Trav. Դուրը խպեց ու դրավ է ձմեր պապը, գիտես գեղամ։ Ոնց ընց, սնց, իա բրունց պես, պահադես ընց խպեց ու դրավ։ Չկան վեց երեխ ես պես մերելի, ամեն տարի մեն բարնամ, ամեն տարի։ Ոնց ինչոր նարի ամեն տարդես, մենց կչ։ Նա հաստեղ էտի Մարի, լայ։ Ես էստա քրում։ Բարո մաշեք, բարո ապրեք։ Սիրուն ամար։ Ես ասում եմ դի։ Ասմա բարո մաշես գերանը։ Ապրես։ Բոլորը սիրուն, սիրուն, նվերները ստացել։ Կամոքներ քես տղես։ Դերի բերոք տակիցեն եք, լավ։ Բերոք։ Ինչքան եմ ես խմում բերքով։ Դրան տակից վեր կացեք, ասես։ Давай, Елек, бомба, полисарна, что ты делаешь? Эй, если бомба и цар рейнджем, Халина, как хаш? Если? Ара, ара. Вот, даже мой папа, гарсас, ты полов у арма, вот, винчу, зеля на магнеле. Миропе, миропе. Эльфера. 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 Чего, Марин? Ава, эльфера. Нет, да, не сарна. Я не лен это. Если кейс плавтон. Եթե դնացին գերան այդ բոլորը։ Ես կամ այս կարավջուրը, կամ ու պատասխանի լինունա, լպատնի ոչ է կավ, հելը բեր էրեմենք է դնի։ Պատնի, հելը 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 պատն